Բարեձեզ թարմացված նորություններով եթեր է վերադառնում Հորիզոն լրատվականը 6 նոյեմբերի 5-շաբթի։ Բոլոր թոշակառուները թոշակը պետք է ստանան միայն անկանխիկ, նման հանձնարարական է տվել վարչապետը կառավարության այսօրվա նիստում։ Գործադիրը որոշումներ է կայացրել նաև 300 դպրոց, 500 մանկապարտեզ և հյուսիս-հարավ նախագծերի համար գումարներ հատկացնելու մասին։ Կառավարությունը 4 մանկապարտեզի կառուցման, հիմնանորոգման աշխատանքների և 16 մանկապարտեզի գույքով ապահովման նպատակով կհատկացնի 1 միլիարդ 761 միլիոն 524 հազար դրամ։ Նախագիծը ներկայացնելիս կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարարը հայտնեց նաև, որ 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագրի շրջանակներում շինարարական աշխատանքներն ավարտված են 60 դպրոցում։ Ներկայումս շինարարություն է ընթանում 258-ում, ևս 39 դպրոցում էլ կմեկնարկի առաջիկա 3 ամսվա ընթացքում։ Մինչև տարեվերջ մենք ակնկալում ենք, որ շահագործման կհանձնենք արդեն իսկ ավարտված 60 դպրոցներից բացի ևս 50 դպրոց, իսկ մինչև 2026 թվականի սեպտեմբերի 1-ը թվով 151 դպրոց, իսկ 2026 թվականի դեկտեմբերի 31-ը ևս 47 կառուցվող դպրոց։ Այսինքն ընդհանուր թիվը կկազմի 2026 թվականի տարեվերջի դրությամբ 308 դպրոց, որից 139 կառուցված և 169 կապիտալ նորոգված։ Բոլոր նորակառույց և հիմնանորոգված դպրոցներին կառավարությունը նոր գույք է հատկացնում, սակայն վարչապետը դժգոհեց, հատկացված այդ նոր գույքերը չեն օգտագործվում։ Այդ իսկ պատճառով էլ Նիկոլ Փաշինյանն ընդգծեց վերահսկողության դասալսումների անհրաժեշտությունը։ Պատահականության սկզբունքով հատկապես նորակառույց դպրոցներում պետք է դասալսումներ։ Մենք պետք է գնանք չնախատեսված մտնենք քիմիայի դասի։ Տեսնենք լաբորատոր գույքը օգտագործվում է, թե չէ։ Իհարկե ծրագրով մենք կտեսնենք նաև ինչ է այդ օրը, ինչ դաս է նախատեսված։ Ֆիզկուլտուրայի գույքը պատշաճ օգտագործվում է, թե չի օգտագործվում։ Ֆիզիկայի լաբորատորիան, կենսաբանություն, աշխարհագրություն եւ այլն եւ այդպես շարունակ։ Որովհետեւ եւ պետքա տեսնենք, այնտեղ էլեկտրական սալիկներ կան, տարբեր, այսինքն գույք կա, որը շատ կարեւոր է եւ շատ այդ սալիկների վրա կարելի է սուրճ եփել, կարելի է դաս անել։ Ես չեմ բացառում, որ սուրճ էլ թող եփեմ, բայց դասը պարտադիր է։ Վարչապետը չօգտագործվող գույքերի կոնկրետ օրինակներ նշեց, ցնցուղից մինչև էլեկտրոնային դաշնամուր։ Նիկոլ Փաշինյանը մի դպրոց կատարած այցի ժամանակ պարզել է, որ դաշնամուրը գտնվում է դահլիճին կից պահեստում։ Թեմային անդրադառնալիս կառավարության ղեկավարն առանձնացրեց նաև ուսուցիչների վարձատրության հարցը, ցանկանալով ցույց տալ, թե նրանց կյանքում ինչ է փոխվել։ 2118 ուսուցիչ 300 հազարից մինչև 400 հազար դրամ վարձատրություն, 863 ուսուցիչ 400 հազարից մինչև 500 հազար դրամ վարձատրություն, 109 ուսուցիչ 500 հազարից մինչև 600 հազար դրամ վարձատրություն, 22 ուսուցիչ 600 հազարից մինչև 700 հազար դրամ վարձատրություն և 2 ուսուցիչ 700 հազար դրամ և ավել վարձատրություն։ Այս թվերը ներկայացնելով Նիկոլ Փաշինյանն ընդգծեց, այսօր Հայաստանում ուսուցիչը կարող է ստանալ 700 հազար դրամ և ավելի վարձատրություն։ Ընդ որում, ըստ վարչապետի, բոլոր ուսուցիչներն էլ ունեն հավասար հնարավորություններ և կարող են անել նույնը և այդ երկու ուսուցիչների նման ստանալ 700 հազար դրամ և ավելի վարձատրություն։ Իսկ դրա համար պետք է ատեստավորվել, որի համար ավելի քան 8000 ուսուցիչ արդեն դիմել է։ Կառավարությունը որոշեց նաև պետական և համայնքային հողերը դնել աճուրդի ոչ թե կադաստրային, այլ շուկայական արժեքի մեկնարկային գնով։ Վարչապետը հանձնարարեց բոլոր գործընթացներն իրականացնել բացառապես էլեկտրոնային եղանակով, աճուրդներից մինչև անգամ տարեցների, թոշակների տրամադրում։ Համաշխարհային ինտերնետը կանջատվի, ոչինչ, թող այդ գույքը չօտարվի։ Եթե միջև մի չի օտարվել, դիմացել ենք, էլի կդիմանանք։ Միայն եւ միայն բացառապես էլեկտրոնային եղանակով։ Թող չվաճառվի, ստեղծվի ճգնաժամ դրա արդյունքում, ես դրա պատասխանատվությունը վերցնում եմ ինձ վրա։ Կգտնենք լուծումը։ Միայն եւ միայն էլեկտրոնային։ Եվ թոշակառուներին էլ, բոլոր թոշակառուներին կբերեք 2 շաբաթ ժամանակ։ Բոլոր թոշակառուները թոշակը ստանում են միայն էլեկտրոնային եղանակով։ Բողոքներ են սակայն ստացվում, որ հակամրցակցային իրավիճակներ են ստեղծվում, երբ հայտնի են դառնում աճուրդների մասնակիցների կազմը, նկատեց վարչապետի աշխատակազմի ղեկավարը։ Ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանը դարձյալ պնդեց, ամեն ինչ պետք է լինի թափանցիկ։ Փոքր համայնքներում հատկապես փորձում են խնդրանքներով, հորդորներով, երբեմն ճնշումներով
ստիպել, որպեսզի աճուրդի մասնակիցները դուրս գան եւ հակամրցակցային իրավիճակ ստեղծվի եւ կոնկրետ մարդը տիրանա այդ գույքին։ Օրինակ, չգիտեմ, մեր մեծ պապայի երազանքներ էս հողագտորը ունենալ եւ խնդրում եմ հանի քո հայտը, որպեսզի մենք դա գնենք։ Ասենք էտել է ուրիշ բան, դե խնդրեցին, արեցինք, է մի արա։ Դու էլ իրան խնդրի, ասա, չէ, ես էլ քեզ եմ խնդրում, իմ էլ պապու երազանքն է եղել։ Կամ իմ թոռանս երազանքն է, այդ ինչ բան է, որ այսինքն էլի ճեղքեր ենք թողում ինչ որ բանը, որ չերևա ով արե, ոչ պետք է երևա ով արե, եւ եթե մարդը ուզում է հող ունենա, պետք է խնդրանքին ոչ ասելու ուժ ունենա, եթե չէ, ուրեմն ինքը չի կարա հող ունենա։ Գործադիրի մեկ այլ որոշմամբ կառավարության միջոցներից ավելի քան 8 միլիարդ դրամի չափով վերաբաշխում կիրականացվի եւ կուղղվի հյուսիս-հարավ նախագծին, որը վարչապետի խոսքով սկսում է ավելի շոշափելի դառնալ։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, Ագարակ-Քաջարան հատվածի շինարարությունն իրականացնող իրանական ընկերությունը Հայաստանին անծանոթ տեմպ է ցույց տալիս, իսկ Երևան-Գյումրի հատվածը դե ֆակտո այս տարի կավարտվի, իսկ Գառնանն ամբողջությամբ պատրաստ կլինի, այդ թվում ճանապարհի կահավորումը։ Սա կառավարության համար թանկարժեք նախագիծ է, նկատեց վարչապետը, բայց նրա խոսքով այս տարի բյուջետային գործերն են լավ ընթանում, ինչի մասին մանրամասնեց պետական եկամուտների կոմիտեի նախագահը։ Հոկտեմբերն ենք արդեն ամփոփ է, մոտ 14%-անոց աճ ունենք։ Բյուջեի եկամուտների։ Այո, հարկային եկամուտների եւ դուրքերի մասին է խոսքը, այսինքն այդ բարձր աճերը, երկնիշ աճերը պահպանվում են, այդ թվում նաեւ հոկտեմբերին։ Այս պահի դրությամբ, եթե հոկտեմբերը ամփոփած ասենք, ամբողջ այդ ծրագրի 82%-ը վճարվել է, պետական բյուջեկան մուտք է եղել, այսինքն մեզ մնացել է 18%-ը ապահովել պետական բյուջեի մուտքեր հարկվճարողների հետ միասին։ Արդեն իստի վերջում վարչապետն անդրադարձավ նաև Ադրբեջանի տարածքով Ռուսաստանից Հայաստան արտահանված հացահատիկի առաջին խմբականակին։ Նիկոլ Փաշինյանի գնահատմամբ սա պատմական իրադարձություն է, որը նաև կարևոր մի հանգրվան է Վաշինգտոնում ձեռք բերված պայմանավորվածությունների եւ Վաշինգտոնի հռչակագրի կետերի իրագործման առումով։ Փաշինյանը եւս մեկ անգամ վերահաստատեց Հայաստանի տարածքով էլ Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև բեռների տարանցումն ապահովելու պատրաստակամությունը։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Դեպի Հայաստան բեռնափոխադրումների սահմանափակումների վերաբացումը Ադրբեջանի կողմից կարևոր քայլ է տարածաշրջանային հաղորդակցությունների վերականգնման տնտեսական համագործակցության խթանման ուղղությամբ։ Այս մասին հայտնում է կառավարությունը։ Ռուսաստանը մինչև 2026 թվականի հունվարի վերջ եւս 132 վագոն ցորեն կուղարկի Հայաստան-Ադրբեջանի տարածքով անցնող նոր երկաթուղային ճանապարհով։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության տրանսպորտի նախարարությունը։ Ուսումնասիրում է նաև այլ տեսակի բեռների փոխադրումների հնարավորությունները։ Ամասիայի տարածաշրջանի Բերթաշեն գյուղի դպրոցի 2 անգամ կասեցված շինարարությունը վերսկսվել է։ Հիշեցնենք, Բերթաշենը դպրոց ունի 2015 թվականից բռնկված հրդեհից հետո։ 2020 թվականից սկսեցին գյուղի համար մոդուլային դպրոց կառուցել, որը պետք է շահագործման հանձնվեր 2023 թվականին։ Ժամկետներում չավարտելու մեղավորը Կապալառու ընկերության թույլ տված թերություններն են։ Շինընկերության հետ քաղաքաշինության կոմիտեն պայմանագիրը դադարեցրել է եւ այժմ նոր ընկերություն է կառուցապատողը։ 5 տարի է Բերթաշեն գյուղի համար նոր դպրոց կառուցելու փոխարեն քանդում են, ավելի կոնկրետ նախկին շինարարի անորակ աշխատանքն են վերացնում, տեղը նորից կառուցում։ Սարքածը քանդելով է առաջ գնում նոր շինընկերությունը։ Կառուցապատման ավարտի վերջը չի երևում։ 2020 թվականի ծրագիրը պետք է ավարտված լիներ 2023-ին։ Այս ընթացքում թերությունների եւ աշխատանքի դանդաղ տեմպերի պատճառով 2 անգամ շինարարությունը կասեցվել է։ Ի վերջո բանը հասել է նրան, որ ամիսներ առաջ շինօբյեկտը վերցրել են շինարարի ձեռքից։ Հիմա նոր շինընկերություն է աշխատում։ Պատուհանները մենք ենք դրել, հոսանքը մենք ենք քաշել, շարը 70% երևի մենք ենք արել, տանիքը մենք ենք արել։ Դե նախատեսված եղել է տարածել բաները, ջրագծերը եղել է, մի ուզում ենք փոխենք ձևափոխենք, սպես է դա։ Սենց իշն է էլի, որ ճիշտ ձևերով, սաղ գծագրով շեղում չլինի ընդհանրապես։ Նախագծային շեղումներով ու շինարարական թերություններով 5 տարի աշխատել է նախկին շինարար Վանի Սպան։ Անորակ շինարարության ժամկետների խախտումներով աշխատանքի պատճառով պատվիրատուն, այսինքն քաղաքաշինության կոմիտեն, մի քանի զգուշացումներ տվել է։ Կոմիտեն բացահայտել է նաև, որ նշանակված տեխնիկական վերահսկող եղել է, բայց առանց նրա է ընթացել շինարարությունը։
Անցած տարի շինարարությունը դադարեցվել է, բետոնային աշխատանքների մի մասը ապամոնտաժվել։ Օրինակ 2024 թվականին հանձնաժողով էր ստեղծվել, որը իրականացրել էր այդ օբյեկտում ակտիվիտետական եւ գործիքային ուսումնասիրություն եւ արդյունքում այդ որակական խնդիրներն էին ի հայտ եկել եւ որոշում էր կայացվել քանդել բետոնե որմնախարիսխի քայքայված հատվածները եւ ուժեղացնել որմնախարիսխը։ Եվ նաև նշեմ, որ հետևանքներ եւս եղել են ընկերության համար, պայմանագրով ստանձնած պարտավորությունները ժամանակին եւ պատշաճ չիրականացնելու պատճառով կանիշպան ՍՊ-ի նկատմամբ տույժեր են կիրառվել ընդհանուր 53 միլիոն դրամի չափով։ Տուգանքները, սարքածը քանդելու, թերությունները վերացնելու պահանջները չեն ավելացրել պատասխանատու լինելու պարտավորությունը։ Արդյունքում տեղհսկողություն իրականացնող ընկերությունը զրկվել է լիցենզիայից։ Այսինքն այս որոշման շրջանակում փոխադարձ համաձայնությամբ են պայմանագրերը լուծվում կապալառուի եւ պատվիրատուի միջեւ։ Դրա շրջանակում կապալառուին վերադարձվում է որակի եւ պայմանագրի ապահովման երաշխիքները։ Փոխարենը հաջորդ 3 տարիների ընթացքում տվյալ ընկերությունը իրավունք չի ունենում մասնակցելու պետական գնումներին։ Արդեն մնացորդային աշխատանքները հնարավորություն է լինում շարունակելու, նոր մրցույթ իրականացնելու, ներգրավելու նոր կապալառու, ընդ որում նշեմ, որ արդեն մնացորդային ծավալները տվյալ պահին գործող արժեքներով են, նախաշվային արժեքներով են սահմանվում։ Նախկին շինարարի բանի ընկերության հետ պայմանագիրը խզվել է Պերտաշենի դպրոցի շինաշխատանքների մոտ 40%-ն իրականացնելուց հետո։ Նոր մրցույթով նոր կապալառուն շին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը 1 ամիս է զբաղված է ոչ միայն տեխնիկական բնույթի, նաև շենքի սեյսմակայունության վտանգները նվազեցնելու գործով։ Հիմքը շատ եղել է ամուր, բայց դրանից հետո եկել է ցոգոլը միջին ապաստարանը ջրահեռացումը չի եղել, հեսա մաքրել են լրիվությամբ նոր ձևով ամբողջովին բանեն արել, իզոլացիա են արել, եսի ավգուստները կանգնեցրած է 50 սանտիմետր մեկը մյուսից հեռու է, որը պետք է լիներ 20 սանտիմետր։ Քանդել ենք, շարունակում ենք իրենց ոնց ասած թերի գործերը։ Ամասիայի տարածաշրջանին բնորոշ խիստ եղանակը չի խանգարի շինարարին աշխատել նաև ձմռանը։ Աշխատուժը բավարար է, շինարարական բրիգադում վարպետների ու բանվորների խնդիր չունեն, իրանցի մասնագետներ են նաև ընդգրկել, աշխեկը աշխատանքի որակից ու տեմպերից բողոքելու տեղ չունի։ Մեր հետ բավականին ժամանակ աշխատում, գործված շատ որակով մասնագետներ։ Բանվոր իհարկե 2-3 հոգի ունենք տեղում, տարբեր չգիտեմ ինչ, մնացածները սա մասնագետներ, 30 հոգի տվյալ պահին մասնագետ են աշխատում։ Ավարտի ժամկետների շեղումներով կառուցվող դպրոցը նոր շինարարը պատրաստ է շահագործման հանձնել հաջորդ տարվա սեպտեմբերին։ Պերտաշենի մոդուլային դպրոցը նախատեսված է 200 աշակերտի համար։ Այս թվակազմը հնարավոր կլինի ապահովել Ամասիայի տարածաշրջանի 9 գյուղերի դպրոցների միավորումով։ Ժամանակավոր նախկին գյուղապետարանի շենքում տեղակայված Պերտաշենի միջնակարգ դպրոցում հիմա 30 աշակերտ է սովորում։ Մարինե Տերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ Կոմիտասի Երևան Սիթիում բռնկված հրդեհ մեկուսացվել է 13-9-ին, մարվել 14-30-ին։ Կամեկ տուժած նա հոսպիտալացվել է։ Հրդեհը բռնկվել է մոտավորապես ժամը 11-ի սահմաններում։ Հրդեհի բարդության թիվ 1 եւ թիվ 3 կանչերով դեպքի վայր էին մեկնել 14 մարտական հաշվարկ, 2 ավտոսանդուղք։ Հրդեհաշիժման աշխատանքներին ներգրավվել էին նաև համայնքային ոստիկանության, պարեկային ծառայության, ոստիկանության գվարդիայի ծառայողները։ Դեպքի վայրում աշխատանքները ղեկավարել է ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության ղեկավար Կամո Ցուցուլյանը։ Հրշեջ փրկարներին հաջողվել է կանխել հրդեհի տարածումը շինության մյուս հատվածներ եւ հարակից տարածքում գտնվող բենզալացակայան։ Երեք Միացյալ Նահանգները փորձարկել է արդիականացված միջմայրցամաքային բալիստիկ հրթիռը Կալիֆոռնիայի առափնյա Վադենբերգ ռազմաբազայից։ Դա տեղի է ունեցել միջուկային փորձարկումների որոշ տեսակների վերսկսման վերաբերյալ Միացյալ Նահանգների նախագահ Թրամփի հրահանգից անմիջապես հետո։ Ամերիկյան պաշտոնյաներն էլ պնդել են, թե փորձարկումը պլանավորված էր եւ չի ներառել մարտագլխիկի պայթեցում։ Փորձարկումից հետո Ռուսաստանի պաշտպանության նախարար Անդրեյ Բելաուսովը հայտարարել է, որ նպատակահարմար է համարում անհապաղ սկսել լայնածավալ միջուկային փորձարկումների նախապատրաստական աշխատանքները։
Միջուկային զենքի թեման բարձրացվել է Ռուսաստանի անվտանգության խորհրդի նիստում՝ ի պատասխան Դոնալդ Թրամփի վերջին հայտարարությունների։ Որոշ մասնակիցներ խոստովանել են, որ դեռևս պարզ չէ, թե ինչ է նկատի ունեցել Սպիտակ տան ղեկավարը Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից միջուկային զենքի փորձարկումների վերսկսում արտահայտությունն անելով։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը մի քանի նախարարությունների հանձնարարել է վերլուծել, թե արդյոք Միացյալ Նահանգները խախտում է միջուկային փորձարկումների համապարփակ արգելման պայմանագիրը։ Եթե այս տեղեկատվությունը հաստատվի, Մոսկվան ըստ Վլադիմիր Պուտինի պարտավոր կլինի համապատասխան արձագանք տալ։ Թրամփը Նյու Յորքում դեմոկրատ-սոցիալիստ Մամդանիի հաղթանակը որակել է ԱՄՆ ինքնիշխանության կորուստ։ Անցած գիշեր մենք Նյու Յորքում կորցրել ենք մեր ինքնիշխանության մի մասը, բայց մի անհանգստացեք, մենք կհոգանք դրա մասին։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 4-ին Միացյալ Նահանգների մի քանի նահանգներում տեղի ունեցել նահանգապետերի, քաղաքապետերի եւ տեղական ինքնակառավարման մարմինների պաշտոնյաների ընտրություններ։ Նյու Յորքի քաղաքապետ է ընտրվել 34-ամյա դեմոկրատ Զոհրան Մամդանին։ Նա դարձել է քաղաքի պատմության մեջ առաջին մահմեդական քաղաքապետը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարության ժամանակավոր անաշխատունակության շատդաունի պատճառով նահանգների 40 օդանավակայաններում ուրբաթ օրվանից թռիչքները 10%-ով կկրճատվեն, քանի որ առաջացել են օդային երթևեկության կառավարման անվտանգության խնդիրներ։ Շատդաունը ստիպել է ավիաընկերություններին զգալի կրճատումներ կատարել, հայտնում են ամերիկյան լրատվամիջոցները։ ԱՄՆ պատմության մեջ ամենաերկար շատդաունը ստիպել է օդային երթևեկության 13,000 կարգավորիչի եւ տրանսպորտային անվտանգության վարչության 50,000 աշխատակցի աշխատել առանց աշխատավարձի։ Հյուսիսային Կորեան դատապարտել է իր դեմ Միացյալ Նահանգների սահմանած հերթական պատժամիջոցները եւ հայտարարել է, որ դրանք ոչ մի նշանակություն չեն ունենա Վաշինգտոնի նկատմամբ Փհենյանի քաղաքականության համար։ Երկրի արտաքին գործերի փոխնախարարը հայտնել է, որ Փհենյանը հայելային ձևով կվերաբերվի Վաշինգտոնին, որը հաստատել է իր թշնամական տրամադրվածությունը։ Ֆիլիպինները պայքարում են Կալմայեգի թայֆունի հետևանքների դեմ։ Աղետը խլել է առնվազն 140 մարդու կյանք, տասնյակներ անհետ կորած են համարվում։ Քաղաքացիական պաշտպանության գրասենյակի տվյալներով տուժել է գրեթե 2 միլիոն մարդ։ Ավելի քան 560,000 գյուղացիներ ստիպված են եղել լքել իրենց տները։ Ֆիլիպինների նախագահը երկրում արտակարգ դրություն է հայտարարել։ Ալլա Ղալեչյան, Հորիզոն։ Այսքան այս ժամի համար նորություններին հետևեք նաև ժամը 20-ին։